Ի՞նչ շահ սրանից, կամ ինձ ի՞նչ օգուտ, որ արձակելով այսպես շարունակ ողբ ու հեծություն, ինքս վհատվեմ ու դուրս չթափեմ խօսքիս խարանով, մահացու վերքիս շարաւն ամբարուած, կամ ծանրութիւնը, որ մթերուած է սրտիս խորքերում, առաջ բերելով հոգեկան սաստիկ ցաւատանջ խիթեր, նողկանք պատճառող մատնամխութեամբ չփոխեմ իսպառ։ Քանզի արժանի չգտնուեցի սրբերի փառքով հպարտանալու, որոնց շուրթերը լի են ցնծութեամբ, իսկ բերանները՝ խինդ ու ծիծաղով, ըստ առակողի ու սաղմոսողի, ուստի եւ երկրորդ կարգին դիմեցի, այստեղ միայն այդ ինձ նմաններին յիշատակելով, թէեւ սրանք էլ անբարի բարքիս